Արդեն տևական ժամանակի ինչ համացանցում քննարկվում է, որ Ինա Խոջամեյանը եւ Գոշ Հակոբյանը սիրավ է ունեն։ Ավելին, վերջերս նրանք մասնակցում էին պրոդյուսեր Հարություն Մովսեսյանի հարցանեկին, որի ժամանակ համացանցում հայտնվել էր նրանց մտերմիկ լուսանկարը։ Նկատելի էր նաեւ, որ նրանք նույն գույնի էին նախընտրել հագուստները։ Օրերս էլ Star News.am-ի աչքից չի վրիպել, որ Ինան մասնակցել է Գոշի մայրիկի ծննդյան խնջույքին։ Դատելով Ինայի հրապարակումից, բավականին մտերիմ է Գոշի մայրիկի հետ։ Նրանք ջերմորեն գրկախառնվում էին, իսկ Instagram-յան սթորինգից դերասանուհին գրել էր հետևյալը ծնունդը թշնորհավոր, գեղեցկուհի։ Նշենք, որ Գոշի այլ գործընկերները ներկա չէին միջոցառմանը, իդեպ Ինան այս տարի դառնում է 27 տարեկան, իսկ Գոշը նրանից 2 տարի փոքր է։ Ավելենք նաև, որ Ինան զիրոյանից բաժանվելուց հետո նախընտրում է փակ պայլ անձնական կյանքը։ Ըստ Ինայի, անձնականը չհանրայնացնելը սովորել է նախկին սիրելիից, Հայկ Պետրոսյանից։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։